Պարոն Աշոտյան, եթե դուք եք նշում, որ գեոպոլիտիկ տարբեր ուժեր շահագրգռված են, ուզում են, որ Նիկոլը մնա, այդ պարագայում ձեր պայքարը որքանով արդյունք կտա։ Հաստատ արդյունք կտա, որովհետև եթե մենք ստեղծում ենք կոմֆորտ զոնա բոլոր գեոպոլիտիկ խաղացողների համար, ասում ենք դարա դե ըմբռնումով մոտենանք, Բրյուսելին ձեռ է տալի, Վաշինգտոնին ձեռ է տալի, մեկ-մեկ Մոսկվային է ձեռ տալի, կներեք, այդ ըմբռնումը ես պարտավոր չեմ ըմբռնումով մոտենալ այլ պետությունների քաղաքական շահերին։ Ես պարտավոր եմ առաջ տանել իմ պետության քաղաքական շահը։ Այո, ընկալ ենք, որ կան մարդիկ, նայեք, Նիկոլը կարար լիներ գեոպոլիտիկ խաղացող, պրոստը։ Երկիրը ասեր, տանում եմ արևմուտք, բայց Ա, խաբում է, որովհետև արևմուտք չի տանում, Թուրքիա է տանում, Բ, որովհետև Թուրքիա է տանում, ամենաուժեղ ապացույցը սա է։ Այդ Ստամբուլի քաղաքապետին որ բռնել են, Մասիսի քաղաքապետի բռնելուց ինչով է տարբերվում։ Այսինքն ինքը մեզ քաղաքական բովանդակությամբ սարքել է Թուրքիա։ Ասենց ռեպրեսիաներ ոնց որ Հայաստանում են ընտրված քաղաքապետերի նկատմամբ այս օրինակով, այլախոհերի նկատմամբ, դաժե ձեռագիրը գիտեք որ դե նման։ Հիշում եք 16 թվականին Էրդողանը ասեց, բան են անում, հեղաշրջում են անում գյուլենիստները եւ մի 1000 հոգի բռնեց լցեց բանտեր։ Նույնն է սրբազան պայքարի այս թեման, չի, նույն մեթոդն է, նույն թուրքական ձեռագիրն է, սարքել հեղաշրջման անուն ու տանել այդ անվան տակ տարիներ շարունակ։ Մեկ էլ երկրորդ բանը ինչ անում է, արևմուտքի վրա որպեսի ծախի իր քաղաքական հետապնդումները որպես ոչ մի բան, ասում է ռուսի ագենտ էին։ Այդ բոլորը ռուսի ագենտ են, տնաշե, մի հատ ժիվը ռուսի ագենտ չտես, ամենամեծ ագենտը այդ հեռուստատեսությամբ խոսացող մարդն է, որովհետև չենք էլ հասկանում, մի օր Ռուսիա, մի օր ամերիկացու է, մի օր Թուրքիա, մի օր եվրոպացու է։ Բազմագենտ մարդը խոսում է ագենտությունից։ Այսինքն այս ազդեցության գործակալական ցանցը, որ այսօր Հայաստանում դարձել է իշխանության գլուխ, սա է Հայաստանի ինքնավարության, ինքնիշխանության, քաղաքական բովանդակության, մշակույթի, ապագայի ամենամեծ խոչընդոտը։ Իսկ Նիկոլի ձեռագիրը թուրքական է, թուրք։ Էրդողանի նույն ձեռագիրն է, ոնց են ճնշում ընդդիմությանը, ընտրված քաղաքապետերին, ոնց են սարքում, այսպես ասած, հեղաշրջում ու դրա վրա սկսում։ Եվ հաջորդը ոնց է ինքը բոլորին, ում բռնում, ասում է ռուսի ագենտ է։ Լավ է ինձ տենց բան չի ասել։ Вообще չի կպնում երևի։ Զուգահեռներ տարաք Թուրքիայում քաղաքապետի ձերբակալության հետ։ Այ երբ որ առաջ Ալեն Սիմոնյանն ասում էր, որ Դավիթ Համբարձումյանը քաղաքական առումով կշիռ չունի, ինչ նպատակ է հետապնդում կշիռ չունեցող Արդեն այն փաստը, որ տվյալ մարդը փորձում է հիմնավորել, որ այս մարդը, որ գալիս է, կշիռ չունի, նշանակում է, որ այս մարդը կշիռ ունի։ Այնքան ակնհայտ է, չէ՞։ Պարոն Աշոտյան, դուք տեսնում եք։ Անգամ չեմ ուզում հիշատակեմ այդ անուն ազգանունը, որը դուք ասացիք, ես այդ խնդիրը տեսնում եմ լրիվ ուրիշ բան։ Քաղաքական կշիռը ինչով են չափում։ Ուղեկցող ախրանիկների քաշով, թե քանի կիլո քեզ այդ պահին խոսքի դեմ կտա քո հակառակորդին, որ դու թքես վրեն, քաղաքական կշիռը դրանով են չափում, ինչով են չափում։ Քաղաքական կշիռը չափում են մտքի խորությամբ, տվյալ անձնավորությունը, ասեք, թե դոպինգ սկանդալով դուրս մնա այդ թեմայից։ Քաղաքական կշիռը չափում են մտքի սրությամբ, քաղաքական կշիռը չափում են ազդեցությամբ, ազդեցությամբ, ոչ թե բռնաճնշումով։ Իսկ այդ անձնավորությունը ու Դավիթ Համբարձումյանը, ինչպես նաև մնացած բոլոր հանրապետականները, անգամ համեմատելն եմ համարում վիրավորական։ Մարդկային ու տղամարդկային տեսակետից նախ եւ առաջ։ Ցուցիչ է արդյոք ձեր թիկունքում մեծաթիվ ոստիկանական ուժերի առկայությունը։ Այդ գիտեք ինչ է, ինքը միաժամանակ Նիկոլը, հա, համ վախենում է, համ վախեցնում է։ Ատենց է աշխատում, հա, պարադոքս չի տա, ինքը վախենում է եւ ինքը վախեցնում է, դա միաժամանակ է աշխատում։ Եվ դժվար չի, այսպես ասած, ավտորիտար համակարգ կառուցելը, եթե այդ պարագայում ամբողջ իրավական համակարգը սարքել ես քեզ կամակատար, փոխանակ բանակը ուժեղացնես, ոստիկանությունը ես ուժեղացրել, հաջորդ տարվա բյուջեում աննախադեպ կրճատում ես արել պաշտպանական ծախսերի եւ ստից կրճատում ոստիկանական զորքերի հետ կապված, դա դժվար բան չի։ Դա մեծ խելք չի պահանջում, հա։ Դա Աֆրիկայի ցանկացած մարդակեր, այսպես ասած, եւ Նիկոլի նման կամ մի քիչ ավելի ցածր, բարձր, բարոյազուրկ ղեկավար, դա կարող է արել եւ արել է։ Հիմա ինչ ենք ուզում, իրոք հաջորդ անգամ Նիկոլ Փաշինյանը պետք է իր քաղաքական հակառակորդի քարաճիկը ուտի, իմ երիկամը ուտի ուղիղ եթերում տեսնեք, որ նա քաղաքական իմաստով կանիբալ է։ Այսինքն եվրոպացիներին ասում է, կոմֆորտ զոնայից պետք է հանել, գնալ, խոսել, հիմնավորել, մշտապես չվախենալ, չամաչել, չխաբնվել այդ շարդոնեներին եւ մերլոներին, այդ պրիոմների եւ գնալ խոսել ճշմարտությունը։ Պարոն Աշոտյան, ոստիկանական զորքերը շղթա են այսպես կազմել, հիմա էլ մենք տեսնում ենք նոր ուժեր են հենա ավտոբուսներով ոստիկանական զորքերի տեղական, ինչ որ բախումներ են սպասում, ի՞նչն է անհանգիստ։ Այ որ Հայաստանի եւ Արցախի դիրքերը պաշտպանված լինեին ժամանակին եւ հիմա այնպես, ինչպես հիմա իր ժողովրդից Դավիթ Համբարձումյանին փորձում են մեկուսացնել նման ուժերի գերլարումով, հա։ Այս զարմանալի չի։ Սա այլևս ոչ մի բան զարմանալի չի։ Այս ամոթն է։ Միացրեք եւ կպեք Euronews-ին, կա Euronews, միացրեք, ասեք Armenian Now live։ Տվեք, ասեք ինչա կատարվում Հայաստանում։ Ամենը մեկ մարդու դիմավորելու արարողության ժամանակ։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի վախերի արտահայտման ձևերը, կլինիկան շատ բարդ է, հա։ Կարա լինի սենց, սա էլա վախ չէ։ Դու խի ես ինձ սիրում։ Քեզ ամբողջ ժողովուրդը ատում է, դու խի ես մեզ, դե չգիտեմ ինչա ցույց տա, ինչա ստացվում, երբ որ ես ցույց եմ տալի, այն ինչ որ ինքը ուզում է իրականում ցույց տա։ Քն ակնհայտ է, չէ, որ այդ ամեն ինչի մեջ էս, տեսեք, սա դիկտատորական նոր մշակույթ է։ Այն հին դիկտատորները անցյալում են։ Հիմիկվա դիկտատորները մոդայիկ են, գիտար կարան նվագեն, կարան ձի քշեն, տարբեր երկրներ, տես հիմիկվա դիկտատորները փորձում են լինել սեքսի, անգամ Նիկոլի նման տենց նիաչոմ մարդը փորձում է լինել տրենդային, տենց հոտ, բոլոր բնական է, բնական է, եթե հանվի, կարծում եմ էլ ավելի շատ կանդրադառնան, բայց երկիրը հիշատակումներով կառավարելը կամ ռոլիկների պրոսմոտրները ուղիղ ազդեցություն ունեն տնտեսական աճի անվտանգության վրա։ Ինքը ամեն ինչ կարող է ցույց տալ։ Ես որևէ բանի վրա էլ չեմ զարմանում։ Ես 1, 2, 3 անգամ փորձեցի այդ իմաստով ձեռ առնել, այսինքն դա ես հասկանում եմ, դա կոմունիկացիոն մշակույթ է նոր, բայց եթե լինես նորմալ, ապահով, հանգիստ երկրի վարչապետ, ուզում ես բիկինիով ամեն առավոտ ու կապուչինով էփի, мне пофиг։ Բայց մենք նորմալ երկրում չենք ապրում, մենք նորմալ իրավիճակում չենք ապրում։ Այդ ամեն ինչը, այդ բոլոր ինչ որ ինքը հրամցնում է որպես մոդայիկ, տրենդային եւ այլն, այս մեր երկրի մասին չի։ Հազարավոր գերեզմանների մասին չի, տասնյակ հազարավոր անտուն մնացած մարդկանց մասին չի, 100-ից ավել չնույնականացված դիերի մասին չի, էս ամոթ է։ Այսինքն սա է անբարոյական, ջանդամ թե մեզ չի նստացնում։ Այն մարդկանց պատվի հարցը լուծեր։ Հասկանում եք։ Պարոն Աշոտյան, Վերջին հարցը խնդրում եմ։ Աշոտյան, Սերժ Սարգսյանը գալու է Դավիթ Համբարձումյանին դիմավորելու, թե ոչ։ Դուք առավոտվանից կամ ցերեկվանից այստեղ եք, խորհուրդ եմ տալիս հեռախոսը շրջել, լայվով միացնել, հենց տեսնեք ինձ էլ կասեք։ Պարոն Աշոտյան, հերթական ընդդիմադիր համայնքի ղեկավարի նկատմամբ դատական պրոցեսներ են սկսվում։ Այս պահին էլ Հայաստանում կազմակերպվում է թիմ ընտրություններ։ Որքանով վստահ լինենք, որ ժողովուրդը իր ձայնը կտա եւ որևէ ընդդիմադիր ղեկավար կընտրվի եւ ժողովրդավարական երկրում այդ համայնքապետը չի դատապարտվի եւ համայնքն էլ չի մնա առանց ղեկավարման։ Շատ դաժան ճշմարտություն հուշեցիք, եթե չեմ սխալվում, այդ ճշմարտությունը պարսկական է։ Ասում են, եթե ձեզ հայհոյում են, շնորհակալ եղեք, որ չեն ծեծում։ Եթե ձեզ ծեծում են, շնորհակալ եղեք, որ չեն սպանում։ Եթե ձեզ սպանում են, շնորհակալ եղեք, որ լքում եք այսքան անարդար աշխարհը։ Հիմա այս թիմերի մասին մեր այս ամբողջ պատմությունը, այո, դառը պատմություն է։ Վալոդիայի սպանությունից սկսած, այսինքն մինչև էդ էլ կներեք Մամիկոնի ազատազրկումից, Վարդան Ղուկասյանի ազատազրկումով, հիմա Դավիթով, այսինքն իսկ պատգամավոր չունենք ընդդիմադիր, Արտուրը նստած է Սարգսյան։ Իսկ մինչև էդ չենք ունեցել ընդդիմադիր գործիչներ, որոնք նստած են եղել։ Լիքը, ցավոք սրտի 40-ից ավել ես այդ իմ սիրողական հաշվարկը չընդունեք օֆիցիալ, օֆիցիալ ձեզ կասեն Հայաստանում չկա քաղբանտարկյալ։ Երեկ եվրոպացիներից մեկին հետ խոսում եմ, սա էլ ասեմ գնամ։ Ասում եմ, ընկեր, դուք ինձ ճանաչել եք քաղբանտարկյալ ձեր քաղաքական, իմ քաղաքական ընտանիքը, ձեր թուղթը, բարաթը։ Իմ նման 40 հոգի մարդ նստած է, ես իրանց ձայնն եմ, ես ձայնազրկվածների ձայնն եմ, ես պետք է ինձ կոտորեմ հիմա քո մոտ, գործ արա։ Ասում է, հա, ես կգնամ վարչապետի հետ հանդիպման, մի հատ ճշտեմ, էս ինչ թեմա է։ Ասում են, որ Բելառուսում քաղբանտարկյալ են բռնում։ Դու գնում ես Լուկաշենկոյի հետ ճշտվելու, պարզ չի, որ քեզ ոչ Լուկաշենկոն, ոչ Ալիևը, ոչ Էրդողանը, ոչ Նիկոլը կյանքում պրիզնած չեն գա, չէ՞։ Այդ որ երկրում կա քաղբանտարկյալ, որի երկրի ղեկավարությունը ընդունել է, որ այդ քաղբանտարկյալ է։ Այդպես թեմա չկա։ Պարոն Բարի վարեջք Դավիթին եւ մնացածին հետ ինքնաթիռի մեջ ու բարի երթ մեր պայքարին։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։